հարցի շուրջ, ոմանք հետեւյալը սպասում եմ քննարկումը ելնում ա, ելնում ա չէ, իրանք ինձ բաժին են։ Ձեր մասնակցությամբ է լինելու քննարկումը, թե ոչ։ Ես պնդում եմ, որ իմ մասնակցությամբ։ Քիչ առաջ թաղապետը եկավ եւ ասաց, բնակիչների հետ համաձայն է հանդիպել, բայց այն դեպքում, երբ որ դուք չմասնակցեք, քանի որ ասում է, դուք եկել եք այստեղ շահադիտական նպատակներով։ Այդ երբ ա եղել։ Քիչ առաջ, նայեցեք։ Վարչական շրջանի Միջայլոց լավ բան է, դուք փորձեք դեմ առ դեմ խոսել։ Վարչական շրջանի ղեկավարը գլուխը պատին ա տվել, բոլորն էլ թաղապետարանի մասիվի լզել ա, որ առանց ինձ հանրային քննարկում կանի։ Հանրային քննարկումը տեղի ա ունենալու ինձ հետ, եւ այստեղից ես չեմ գնալու, կամ հանրային քննարկումը պիտի չիրականանա, կամ էլ ինքը Դուք Նոր Նորքի բնակիչ եք, չէ՞։ Գլուխը պատին ա տվել, նորից եմ ասում, տղա չի ինքը, տղեն չի զանգում, հայհոյանք տալի հեռախոսով ու հետո փախնում։ Հայհոյանք չի, եթե ուրեմն լսեք, եթե դա հայհոյանք չէ, ես հիմա գտնվում եմ Նոր Նորք վարչական շրջանի շենքում։ Երեկ ինքը, եթե դա հայհոյանք չի համարում, որ մտել է ընտանիք, իր այդ արտահայտությունն եմ կրկնում, եթե դա հայհոյանք չի, Տեր Մարգարետ, գիշերը ես գամ քո տան խրախճանքը ձայնագրեմ ու հրապարակեմ կայքերով։ Ու եթե մութը լինի գիշերով, այդ մոմը ես պահեմ ու այդ ձեր տան խրախճանքը ձայնագրեմ։ Պարոն Չախյան, դուք գնում եք իրենց սադրանքին եւ տրվում եք սադրանքին։ Հա, բայց դուք ի վերջո հայհոյանք չի ստանում ի վերջո դուք հանրային վերահսկողական ֆունկցիա եք ձեր վերցրել ձեր վրա, եւ դուք, եթե չեմ սխալվում, հենց Նոր Նորքի բնակիչ եք, այսինքն դուք լիովին իրավունք ունեք եւ որպես բլոգեր եւ որպես տեղի բնակիչ մասնակցելու այստեղ հանրային քննարկումներին, Իհարկե։ որը իրականացվում է ինչի մասին։ Շենքի կառուցապատման։ Շենքի կառուցապատման։ Հա, դրա վերաբերում է։ Բայց ձեզ փաստորեն սադրանքներ են ենթարկում ու ծեծի են ենթարկում։ Ամեն ինչ լուսաբանվել է, հուսամ հենց այդ կադրն էլ կա։ Իհարկե կա։ Շատ ավելի լավ բարի, ճիշտ ասում եք, ասում եք նոր եմ իմանում եմ, որ ավելի լավ որ կադրերը ֆիքսվել է։ Հիմա ասեմ հետևյալը։ Ըստ երևույթի ես տվյալ դեպքում պետք է ճանաչվեմ տուժող, որովհետև հարձակումը ինձ վրա է տեղի ունեցել։ Նորից չեն անի, ինչպես Նայ, հիմա տեսեք, ուշադրություն տեսեք, այս շատ կարևոր հանգամանք է, ինչա տեղի ունենում։ Կարևոր է, ժողովուրդ ջան, բոլորդ ուշադրություն դարձրեք։ Ոստիկանությունը իմ հետ խոսում, ասում արի կենտրոնական բաժին, ես որպես իմ պատկերացումով ես տուժող եմ ճանաչվում, ով որ ինձ վրա հարձակվել է, բաժին չեն տանում, ոչ ոքին չեն ձերբակալում, ու վարչական շրջանի ղեկավարը ասում է, հանրային քննարկումը կկայանա առանց իրան։ Գլուխը պատին Ի դեպ, ֆիքսել եք ով է ձեզ Ոստիկանության միջոցով փորձում է այս Այսինքն նրանք բերման պիտի ենթարկվեն, բայց դուք եք բերման ենթարկվում, որպեսզի չխանգարեք թաղապետի ազատ տեղաշարժը իր ղեկավարած շենքում։ Ձերբակալ են տանեն, բայց ի՞նչ է նշանակում, ինձ ձերբակալ են տանեն, տանեն ոստիկան հանրային քննարկումը ելնի, չկա տես բան։ Ի դեպ դուք ունեք պաշտպան, թե ոչ։ Ինչա, հա, ինչ։ Երեկվա դեպքերից հետո չէիք վախենում, որ նման բան կլինի։ Լավ, մի հատ հարց էլի, որ դուք այդ հարցը տասի չէիք վախենում, ինձ վրա մահափորձ են կատարել 3 հոգով շքամուտքի մոտ։ Դանակով եկել խփել են, բռնել են լավները, գլուխները բռնել են, ոստիկանության եմ հանձնել, իմ վրա տարբեր ձևի էլի մահափորձ է եղել կացինով, այսինքն այդքան ժամանակից հետո իմ մոտ բան չի փոխվել, չի վախեցել։ Երեկվա միջադեպից հետո էլի եկել եմ այստեղ, էլի չեմ վախենում։ Ու էլի այդ չկայացող թաղապետի սենյակի դեմն եմ, էլի չեմ վախենում։ Իմ ասելիքը ասում եմ։ Արդեն քննարկումը սկսվել է, կարծես ընդհանրապես։ Հիմա։ Կարծես հա, ոնց որ Չէ, եթե քննարկումը չէ, Հարգելի ոստիկաններ, դուք ինչ հիմքով եք բերման ենթարկվում։ Ո՞ց եք անում։ Առանց չէ, Ոստիկանությունը ախպեր, ինչ իրավունք ունեք։ Ախպեր, ինչ իրավունք ունեք սենց բան անեք։ Ի հանրային քննարկում ախպեր, օրենքի ակտ տվեք։ Ընկեր, սենց ճիշտ չկա, ընկեր։ Սենց ճիշտ չկա։ Ընկեր, խաբելով չի անձերը։ Չէ, ընկեր, այնտեղ ակտեր կա, բաներ կա, ընկեր, ես բնակիչ եմ, ես պիտի իմ կարծիքը արտահայտեմ, խաբելով չեն անում, չէ, ախպեր։ Թողեք, ընկեր, դուք հենց հիմա իմ սահմանադրական իրավունքները խախտում եք, ընկեր։ Իմ սահմանադրական իրավունքները խախտում եք։ Իրավական ակտ նշեք, ամեն ձերբակալում։ Դե ախպեր, դե չի լինում այտենց, որտեղ չի թույլտվություն չեն ստեղծնում։ Ամենայն հարգանքով դուք եք մի քիչ առաջացնում, հանրային քննարկումը չի կայանալու։ Քեզի գնանք բաժին ցուցմունք տա, բայց իտոգում կայանում է։ Այդպես չի լինում, իրանք էլ ասին չի կայանում, անցեք դա, չէ ախպեր, թողեք։ Դե թողեք, խի, խի, ժողովուրդ, տեսի, ակնհայտ, ակնհայտ։ Չի թույլտվություն է տալիս։ Երբ որ քեզի մի քիչ հանգիստ պահես, կարող է մտնես ներս։ Հանգիստ, Հիմա հանգիստ ես պահում։ Հանգիստ եմ, պարոն ոստիկան, պարոն ոստիկան, խնդրում եմ ձեզ, ես հանգիստ եմ, կոռեկտ եմ, դե բարձր տոնով չեմ խոսում։ Խնդրում եմ ինձ թույլ տալ մտնեմ։ Ոչ միայն ձեզ, նաև մեզ, լրատվականների, որովհետև լրագրողների համար հանրային քննարկում է, որը իրազեկել է, այդ թվում ես բնակիչ եմ, այդ Ով քաղաքապետն է, բարև ձեզ։ Խնդրում եմ, թույլ տվեք, ես մասնակցեմ։ Ինչու թույլ չեն տալիս մտնել։ Ախր, տեսեք ոնց ա լինում, ախր չկա ասես ճիշտ, էլի։ Ասենք, ով ուզի մտնի, ես չմտնեմ։ Ախր, ախր, հանրային քննարկում է։ Այսինքն զանգ ստացաք և հրահանգ ստացաք։ Ախր չեն տալու, չեն չի լինում, չի լինում, ախր, չեն տալու, չեն տալու, ասեմ։ Արա, դե ճիշտ։ Դուք ինչ եք կողմեր ձերբակալում։ Մի դիմադրի, մի դիմադրի։ Կներեք, ինչ եք կողմեր ձերբակալում, երբ իրեն հարվածողներին պիտի բերնագենան։ Բայց դուք ինչ եք կողմեր բերնում։ Ախպեր, չեն, չկա ասես ճիշտ։ Ախպեր, Մի բրդեշ։ չկա։ Ախպեր, սես ճիշտ չկա, հանրային քննարկումը չի Հարգելի ոստիկաններ, դուք պարտավոր եք Հարությանը բացատրություն տալ։ Յա, տղա ջան, խոսել սովորի, յա։ Դու ոստիկան ես ընդամենը, իմ ծառայողն ես։ Դու հանրային ծառայող ես, դու քեզ կարգի պահի։ Յա, էս ինչ ձև էր։ Այն մյուս կողմից պիտի իջնեի։ Նայ, հատուկ խոչընդոտում է։ Դուք ինչու բերման չեք ենթարկում, այդպիսի զանգ ու հրահանգ չստացաք, հարգելի ոստիկաններ։ Նա ով հարվածում է, փաստորեն խրախուսվում է, նա ով հայհոյում է, խրախուսվում է, նա ով պիտի հանրային վերահսկողություն իրականացնի, նա պատժվում է, հա, ճիշտ ենք հասկանում, մեկուսացնում եք այդ մարդուն։ Այսինքն հանրային վերահսկողությունը այլևս պատժելի է։ Այս դուք հատուկ եք դանդաղ քայլում։ Որ թողեք անցնեմ, ես Շուտ իջեք, այն կողմից խոչընդոտում են, հատուկ որ չնկարեք։ Հետ եք գալիս, հետ ենք գալիս թաղապետարան։ Քո կամերան ջարդել են ոստիկանները։ Բացեք, անցնենք։ Պարոն ավագ լեյտենանտ, ինչ մեղադրանքով, ասեք իմանամ։ Ոստիկանությունը շատ վատ է իրեն դրսևորում, խոչընդոտում է լրագրողների գործունեությունը և ակնհայտորեն պաշտպանում է վարչական աշխատողին։ Կներեք, կներեք, դուք կներկայանաք, ոսկի շղթայ ոստիկան, կներկայանաք, Դուք ով եք, երբ դուք զանգեր եք ստանում ու միանգամից բերման ենթարկեցիք։ Նոր Նորքի ի՞նչն եք։ Ոստիկանություն։ Ձեր անուն ազգանունը։ Ասուլիս չեմ տալի, Դուք ասուլիս չեք Դիմեք տալիս, մեր դուք լրատվատու մի բրդի։ չենք հրում, չենք բրդում, քայլում ենք եւ դուք զանգ ստացաք, որից հետո անմիջապես անհարկի բերման եք ենթարկում։ Չէ, բան ասուլիս։ Կներեք, ներկայացեք, խնդրում եմ, եւ տվեք Չեմ ցանկանում ձեր հարցերի պատասխանը, հարգելի լրագրող, մի խոչընդոտ։ Դուք պարտ ի՞նչն ենք խոչընդոտում, դու կարող ես խոչընդոտել, մենք չէ։ Լսեք, մի խանգարեք մեր աշխատանքը։ Ինչ աշխատանք եմ խանգարում, այսինքն բերման ենթարկել մարդուն, ով տեղի բնակիչ է, առանց Արեք, ասեք։ առանց հիմքերի, առանց գրավոր փաստաթղթի։ Մի կաշկանդեք, աշխատում ենք։ Դեպքի հետ բոլորին ձերբակալեք, տարեք բաժին։ Մասնակից ա եղել։ Բայց այդ դեպքում ինչու առաջինը հենց իրենց չձերբակալեցիք, հարգելիս։ Խնդրում եմ ներկայացեք, Թողեք, որպեսզի խնդրում ձեզ եմ, էլի թողեք ես իմ գործը անեմ։ Հեռու մնաք։ խղճահարություն մի առաջացրեք, դուք պաշտոնյա եք եւ շատ լավ է, ուրախ եմ։ Ես Սյուզեն եմ Բադոյան, ներկայացեք, խնդրում եմ, որպեսզի մենք մի քիչ ավելի աշխատանքային շփվենք։ Զգացմունքային բաներ մի արեք, չի սազում ձեզ։ Սովոր պիտի լինեք, որովհետև երբ որ զանգ եք ստանում, բերման եք ենթարկում, դուք պարտավոր եք ասել ինչի հիման վրա բերման ենթարկեցիք։ Ինչի հիման վրա եւ սա հետապնդում չի, սա աշխատանք է։ Բարի եղեք, բացատրություն տվեք։ Կներեք, ձեզ ինչպես դիմենք։ Պարոն ոստիկան։ Ես պարոն ոստիկան, բայց ազգանուն ունենք ենթադրաբար։ Բայց կներեք։ Ձեր աստիճանով ասեք, գուցե այդպես դիմենք։ Ասեք մենք բարձրանանք էլի, հա։ Մեզ ինձ կարևոր չէ։ Ես միայն պիտի բարձրանամ։ Փաստորեն սաղαπետն էլ հարուստ կենսագրություն ուներ Google-ում։ Լավ հարուստ կենսագրություն ուներ։ Բերման ենթարկեցին Արտուրին Չախոյան, որովհետև նա հանրային լսումների պիտի մասնակցեր շենքի կառուցապատման աշխատանքների մասով եւ հրահրել են ծեծկռտուք, նրան ծեծի են ենթարկել, նա նույնիսկ վնասվածքներ ուներ աչքի հատվածում եւ նրան բուժօգնություն ցուցաբերելու փոխարեն միանգամից բերման ենթարկեցին, որովհետև համառորեն պնդում էր, որ հիմա բերման ենթարկում եք ծեծող ջարդող բրիգադին, թաղապետարանի աշխատողներին։ Գուցե թաղապետին էլ մոտենաք, հարցնեք իր հրահանգով էր, թե ոչ այդ ծեծ ու ջարդը։ Ոստիկանները խնայում են ակնհայտորեն վարչական աշխատողներին եւ ոսկյա շղթայով անձը, ով այդպես էլ իր անուն ազգանունը չասաց։ Ո՞րն է, 4-ը չէ՞։ Այո։ Նորմալ է։ Դե ձեզ սովորեցրել են էքստրեմ աշխատել, շատ նորմալ է։ Մենք 5 ենք գնում։ Խնայ է եկել, 5 իջնենք նոր։ Քաղաքական աշխատողները ծեծեցին։ Աշխատակիցները։ Մենք մինչև եկանք, արդեն ծեծկռտուք։ Ինչ ասաց Արտուրը, որ ծեծեցին։ Ես լայվից հասկացա, որ մարդը ընդամենը փորձել է։ Մեկիկ մտնենք թաղապետի սենյակ։ Նրանք պարտավոր են։ Կներեք, այստեղ ովքեր կան։ Մենք լրագրողներ ենք եւ մենք գիտենք, որ այստեղ շարունակվում են քննարկումները։ Հանրային քննարկումներ, այնտեղ է դրսում սպասել, ձեր հարցերին կպատասխանեն։ Լրագրողները չեն կարող մասնակցել այդ քննարկմանը հանրային։ Չէ, ոչ չեն կարող, պարտավոր է։ Քաղաքական թիմակիցներն են, ուժի ներկայացուցիչներն են այստեղ։ Նրանք թաղապետի հետ քննարկում են իր հետագա վարքագիծն ու ասելիքը, ենթադրաբար, որը հետո նորից կտպվի իրենց կուսակցության պաշտոնական էջին, ինչպես հիշում եք, երեկ սույն տղամարդը, այսինքն Նոր Նորքի թաղապետը, որը չհամարձակվեց News-ին մեկ-երկու բառով պարզաբանում տալ իր հայհոյանքների եւ ընդհանրապես վարքագծի եւ կատարածի վերաբերյալ, հետագայում իր համար շատ կանխատեսելի լրատվամիջոցի, այսինքն Civic AM-ի, իշխանությանը տաֆիլացվող Civic AM լրատվամիջոցի լրագրողի հետ կազմակերպած հարցազրույցով կարողացել էր իրեն հարմար ձևով պատասխաններ հնչեցնել եւ ասել էր, որ ճիշտ եմ արել հայհոյել եմ, ու սա կուսակցությունը իր պաշտոնական էջում տեղադրել էր որպես պաշտոնական դիրքորոշում, այսինքն Արամ Զավենիչի, Արամ Զավենի Սարգսյանի, այսինքն Սպարապետի եղբոր կուսակցությունը լիովին ընդունում է որպես քաղաքական կատեգորիա կամ հասարակության հետ հարաբերվելու լեզու, հայհոյանքի լեզուն։ Համենայն դեպս դա իրենց պաշտոնական տեսակետն է, ըստ իրենց պաշտոնական էջին դաջած թաղապետի, հայհոյող թաղապետի հարցազրույցի, որում ինքը խոստանում է ապագայում էլ նույնը անել փաստորեն։ Մենք սպասենք։ Հանրային լսումները այստեղ են, ով ա վարում։ Մենք էլ մեր կողմից, ասում եմ, այս կամա նախատեսված։ Հրատակի ֆասադը Ահա և թաղապետը հերոսական կեցվածքով։ Էդ էլ ենք ասում, թողին պլաշատկա դրվի, ինչ-որ բան դրվի, խաղալ, երեխեքին խաղալ, մարդկայնորեն այս ամեն ինչը եթե սենց ա, սիրտ առնելու, խաթր առնելու մեջ չի։ Անենց անենք, անեծքով չապրեն, եթե շենքի ապրողն են, մեր դրած փողն են, մեր վերցրած փողն են, խոսքը սրան ա վերաբերում։ Հիմա մենք ունենք 2300 քառակուսի կանաչ տարածք, հիմա դուք հռչակում եք, ասենք 15%-ը թողնում եք։ 15 չէ։ 30 էլ, բայց Մենք պայմանավորվեցինք, որ իրանք ներկայացնեն իրանց, Ժողովուրդ ջան, մենք մերը, հետո հարցեր տանք, էլի, մի սղացրեք ուրիշներ տարեք, էլի։ Կանաչապատ է 40, 2300-ի մեջ էս 40-ն ա, պատկերացնում ես ինչ ա։ Էսի հողն ա։ Մի բան ասեմ, էլի, տեսեք, մենք ձեզ շատ հարցեր ենք, բայց բոլոր հարցերը պատվիրակված ա պարոն Բադալյանը։ Չէ, հիմա ես ներկայացեցի, հիմա մնացածը, որ ես մեր տղան խնդրեց Գյորգի ճարտարապետ ասում ասա, ինքը զուտ մասնագիտական բան ասա։ Ներողություն եմ խնդրում, որպեսզի չխոչընդոտեմ։ Դուք համարում եք իրավաչափ, երբ կան մարդիկ շաղգրգիռ անձինք, որոնք նաև հանրային վստահություն ունեն, նրանց թույլատրված չէ մասնակցել և այդ կողմնորոշումը ձեզնից թելադրվեց ոստիկաններին և նրանք այստեղից բռնի ուժով հեռացրել են Արտուր Չախոյանին։ Հետո Հիմա իրավաչափ է ձեր այսպիսի քննարկում կազմակերպելը, ինչու պայման դրեցիք պարոն Չախոյանին հեռացնել։ Ամենայն հարգանքով ներկաների նկատմամբ։ Ես պայման չեմ դրել Արտուր Չախոյանին հեռացնելու։ Արտուր Չախոյանը ինքը ասաց, երբ որ ցուցմունք էր տվել, փաստորեն այդպես ասաց, չէ, որ պայման եք դրել իրեն հեռացնելու։ Շենքի բնակիչներին ես ասել եմ, քանի որ Արտուր Չախոյանը չէր եկել հանրային քննարկման, Դուք ինչ գիտեք, նա չի եկել։ Որովհետև հայտարարել է, գնացեք Արտուր Չախոյանի հայտարարությունը նայեք։ Ինքը եկել էր, փորձում էր ներս մտնել իմ աշխատասենյակ, որի իրավունքը չունի, սադրեց, ստացավ համապատասխանը ինչ որ պիտի ստանար, որից հետո ես ասել եմ, եթե Արտուր Չախոյանը նորից շարունակելու է նման կերպ, ես հանրային քննարկումը հետաձգում եմ, կամ բնակիչներն իրանք էլ են պահանջել, որ Արտուր Չախոյանը թող գնա, որպեսզի հանրային քննարկումը լինի պատշաճ մակարդակով։ Ես էլ Դուք կարող եք իրավիճակը կառավարել, կարծում ենք դուք Դուք իմ փոխարեն մի որոշեք, Եթե ոչ հայհոյանքով, գոնե ուղիղ խոսքով կպարզաբանվեիք։ Դուք հանրային լսման եք, կամ սպասեք, ես հետո կպատասխանեմ ձեր հարցերին։ Ընթացքն եք խանգարում։ Իսկ դուք չեք անհանգստանում, որ Նոր Նորքի բնակիչներից մեկը, Խնդրում եմ, շարունակեք։ Նոր Նորքի բնակիչներից մեկը, որը ձեզ հավասար իրավունքներ ունի սահմանադրությամբ, նա կարող է մասնակցել և պարտավոր է նաև։ Մեկը չկա, կամ երկուսը կամ հինգը։ Հարգելիս, նա ունի ձեզ հավասար իրավունքներ և նա եկել է մասնակցելու։ Դուք պայման եք դրել և հեռացրել եք այդ մարդուն այստեղից, թեև թաղապետն է ձեր անունից խոսում և ոչ մեկը չեք արձագանքում։ Նպատակը ծեծը չի համենայն դեպս, ինչպես տեսնում եք։ Ես խնդրում եմ, թույլ տվեք կարճ շտապ Լավ, մենք կսպասենք։ Համենայն դեպս հարգելիս հիշում եք, չէ, որ ձեզ հավասար, լրիվ հավասար իրավունքներ ուներ Արտուր Չախոյանը։ Եվ որևէ մեկը անհանգստություն ցուցաբերեց, քաղաքացուն ծեծի ենթարկեցին ձեր ներկայությամբ և բերման ենթարկեցին։ Այսինքն ձեզ շենքի թեման ավելի էր մտահոգում, քան այդ անհավասար իրավունքների հանգամանքը և մարդուն ծեծելով այստեղից հեռացնելը։ Հարցազրույց մի ղեկավարեք, դուրս եկեք։ Կներեք, դուք իրավունք չունեք ինձ կաշկանդելու, թե ես ումից ինչ վերցնեմ։ Ուրեմն հանրային քննարկումը մի խանգարեք, երբ որ մարդիկ կվերջացնեն, ով ցանկանա ձեր հարցերին կպատասխանեն։ Շատ արագ հիմա կանենք, որովհետև բոլորը ուզում են սա չլինի։ Հասկանում եք, ոչ թե շենքի հարցը, անվտանգության հարցեր ա լրիվ միկրոշրջանի համար, բայց Չախոյանի հարցը չի կարելի այդպես թողել։ Եվ իհարկե պետք է Պատրաստվում եք պաշտպանել այն քաղաքացիներին, որոնք այսպես հանրային իրավունքին հավասար ձեզ իրավունքներ ունեն եւ պատրաստվում են, ահա։ Մենք մի հարց էլի շատ կարևոր թողել ենք, սա էլ նույն ձևի կարևոր է։ Դերեք մեկը անենք, հետո մյուսը անենք, էլի։ Հասկանում եք, այսպես կլինի անընդհատ խոսակցություն, անընդհատ։ Ամենայն հարգանքով վերադարձեք, մենք կսպասենք։ Հազիվ մի քաղաքացի մարդու իրավունքի մասին խոսեց։ Փաստորեն շենքի իրավունքներն ու կոմերցիոն իրավունքներն ավելի բարձր էին։ Կոմերցիոն իրավունքները։ Կոմերցիոն իրավունք, կոմերցիոն շահը, լավ։ Ստեղ անվտանգության անցան էկոլոգիա չի եղել, ես դրել եմ անվտանգություն։ Դերեք մի հատ վերջացնենք էլի սա։ Մենք ավարտենք այդ դեպքում, նորից կմիանանք, որտեւ ինձ թվում է Արտուր Չախոյանի խախտված իրավունքներն այս պահին ավելի կարևոր են, քան այստեղի ֆորմալ քննարկումները միգուցե։ Այստեղից ոչ մի բնակիչ չխառնվեց, հա։ Հա, այսինքն ես չանհանգստացրեց, որ քաղաքացուն ծեծ էին ենթարկում։ Դու եւ մի խոսիր հետս։ Դու եւ մի խոսիր հետս։ Դուքով։ Դուքով։ Ես ծեծողների տեսա, ճիշտն ասած, ուղիղ եթերում։ Հիմա մենք ծեծողների չենք ճանաչում, մենք եկել ենք քննարկման։ Հա, կնայեք ուղիղ եթերում։ Հրահանգված ծեծողները շատ ջանասիրաբար էին ծեծում։ Չէ, ես ոչ իրավաբան եմ, ոչ ժուռնալիստ եմ, ոչ էլ ես ստե աշխատող եմ, ինձ չես ես ասում եմ, նորը պատասխանում եմ։ Ես մի օր վերջին պատասխանում եմ։